այսօր իմ հյուրը մեր հարգելի ընկեր, գործընկեր քաղաքագետ Ռոբերտ Մարգարյանն է, ողջույն, Ռոբերտ, շնորհակալություն, որ եկաք։ Այսօրվա գլխավոր թեման իհարկե եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին է, ուրեմն քահանաներին, այսպես ասած, ուրացող քահանաներին միացան նաև որոշ եպիսկոպոսներ, որոնք գնացին եւ սեղմեցին այն մարդու ձեռքը, ով հանձնել է Արցախը եւ ով փորձում է քանդել նաև մեր համահայկական ազգային կառույցներից ամենագլխավորը հայ առաքելական եկեղեցին եւ քո դատողությունները խնդրեմ ինչ ես մտածում այս մասին Ուրեմն եթե նայեք ուրեմն մեր կառույցներից ճիշտ պատանշեցիք որ կառույցների քանդելը միշտ էլ օրակարգի մեջ այլ է Նիկոլ Փաշինյանի եւ այդ արկի կերպով եկեղեցին առաջիններից Նիկոլ Փաշինյանի օրակարգում կար Ադրբեջանի եւ Թուրքիայի օրակարգում դա արձանագրենք Սկզբից առաջիններից ես կարծում եմ եկեղեցին կար, իրենք կարծում եմ շատ հեշտ կարող են դա ախտարել, եթե հիմա հիշողությունները թարմացնենք 2018 թվականի իշխանապողությունից հետո առաջին իրենք եկեղեցու հետևից գնացին։ Նոր Հայաստան, նոր հայրապետ անունով մի հատ այդպես շարժում, նույնիսկ կարողացան մտնել վեհարանը չեմ որոշ օրով այդպես ասած գրաված էին պահում, բայց հետո տեսան աջակցություն չեն վայելում դուրս կան։ Ուզում եմ հիշեցնել, որ սրանից ուղիղ 6 տարի առաջ 2015 թվականից սեպտեմբերին էր այստեղ, կարծեմ դուք էլ ներկա եք եղել Նիկոլ Փաշինյանի հայտնի այդ ասուլիսին, որ այստեղ Լոս Անջելեսում տվեց, այդտեղ էլ շատ հստակ կերպով միանշանակ խոսեց եկեղեցու դեմ իր քայլերի մասին, իհարկե հիմա եթե չես խաղում ոտքերը ջարդելու բանի այդպես եկեղեցականների արտահայտություն կատարեց, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում ինքը զգաց, որ աջակցություն չի վայելում ժողովրդի, բայց հիմա այս փուլում ամեն դեպքում ես կարծում եմ ինքը մտադրվել է ամեն դեպքում դա իրականացնել, քանի որ ընտրությունների սեմին այս ինստիտուտի ոչնչացման ինքը կարիք ունի որտեվ գիտենք ռեյտինգը պակսել է, ունի ժողովրդային աջակցություն, տարբեր տեղերում այդպես ասած նկատի առնելով վարկանիշային հարցը, եկեղեցին այն կենտրոններից մեկն է, որի վրա ինքը կարող է իր վարկանիշը կառուցել։ Ամեն դեպքում վերջի շրջանում եկեղեցու մոտեցումներն էլ շատ հստակ են եղել օրվա իշխանությունների կապակցությամբ, ասենք Բագրատ Սրբազանի մոտեցումը, Միքայել Սրբազանի որպես եկեղեցի ներկայացող եւ այն աջակցությունը, որ ժողովուրդը ցուցաբերեց այդ երկու հոգեվորականների նրանց ձևավորած շարժումների կապակցությամբ, կարծեմ լուրջ մտահոգություն ա ստեղծել Նիկոլ Փաշինյանին եւ կարծում եմ իրանք նպատակադրվել են հաջորդ ընտրությունների սեմին անպայմանորեն այս կառույցը փշրել, այդտեղ այդպես ասած ներկայացնել իրենց դրածո հոգեվորականներին, որպես այդպես ասած գլխավոր դեմքեր, որից հետո իրենք կարողանան դա շահագործել ընտրություններին։ Դրա զուգահեռ նաև կա ադրբեջանա-թուրքական գործոնը, բնականաբար Փաշազադեի մյուսների հայտարարությունները արդեն բոլորս ծանոթ ենք, ինչպեսի հայտարարություններ են լինում։ Նաև այն, որ այս ամբողջ շարժումը սկսվեց նրանից հետո, երբ Բեհապար հայրապետը Շվեյցարիայում բարձրացրեց Արցախահայության հարցը լուրջ խնդիրներ, հավանաբար դրանից հետո պիտի ցարկեին Ադրբեջանի համար։ Ես կարծում եմ դրանք բոլորը հանրագումարի բերելով հանգեցրին նրան, որ Նիկոլ Փաշինյանը սուր մերկացնի իշխանություն եկեղեցու դեմ եւ փորձի ինչ-որ քայլեր առնել։ Բայց մինչև այս փուլը ես կարծում եմ ինքը ձախողել է այդ պայքարի մեջ, որտեղ այս պայքարի կարևոր գործոնը ժողովրդային աջակցությունն է, որ ինքը չի ունեցել եւ չի կարողացել դա ապահովել, եթե վստահ լիներ, որ ժողովրդային աջակցություն կունենար, այսինքն վեհարանի վրա գրոհելով առնվազն մի 1000 հոգի, 2000 հոգի կգային կկանգնեին, իրենք աջակցեին, ինքը վստահ եղեք շարքի սկիզբ անցած շոկ կկազմակերպեր եւ այդ քայլին կգնար, բայց տեսնում ենք մինչև այս օրը չի գնացել, բայց փոխարեն ուրիշ մարտավարություն է կիրառել, դա եկեղեցին ներսից քանդելու մարտավարությունն էր, հիմա քահանաներին արդեն միացել են եպիսկոպոսներ։ Ես սա նույն մարտավարությունն է, որ ինքը վաղուց կիրառել է, այսինքն շարունակաբար ժողովրդին պարակտելով նույն ձևաչափն է, պարակտի որ տիրես, նույնն է անում, այսինքն պարակտում է երկու մասի է բաժանում, մեկ մասին հանում է մյուս մասի դեմ, հետո ինքը կողք է կանգնում, թողնում է երկու սանջակը, օրինակ սևերի ու սպիտակների բան, բոլոր բաժանի որ տիրես քաոս, կառավարելի քաոս։ Տեսեք, մենք միշտ նշում ենք ներքին քաղաքական գործոն է, եկեղեցին, այսինքն իրենով անելու, վերահսկելի դարձնելու, այնտեղ կա մի գործոն էլ եկեղեցու գանձերը, փողերը եւ այլն, որտեվ այդ ամենը կաթողիկոսի ձեռքում է, եթե ես չեմ սխալվում, նույնիսկ բանկի հաշիվներն են կաթողիկոսի անունով եւ այնպես որ նա այդ ֆինանսականի վրա խնդիր ունի, բայց նաեւ մի այլ հանգամանք կա, լիբերալ գլոբալիստական ուժերը դա միայն Հայաստանում չի, օրինակ տեսեք Գերմանիայում հոգևորական էին ձերբակալ, եթե չեմ սխալվում, Անգլիայում աղոթող կնոջը ձերբակալել էին, ինչի համար, որովհետև նա աղոթում էր աբորտների այդ կլինիկայի մոտ, դեմ էր արտահայտվում այդ աբորտի երևույթին, նրան ձերբակալեցին ոստիկանություն, այսինքն ամբողջ աշխարհում կարծես թե քրիստոնեական
այսպես լիբերալ գլոբալիստական ուժերի կողմից պատմական, կրոնական, ազգային հիմք ունեցող հաստատությունները քանդելը, ընտանիքը եւ այլ այդ ծրագիրը կա, որի մեջ տեղավորված էր Նիկոլ Փաշինյանը եւ որին հովանավորում էին, այդ հանգամանքն էլ կա Ֆրանսիայում, օրինակները շատ են։ Հիմա այս 8 հոգևորականները բարձրաստիճան, արքեպիսկոպոսներ, եպիսկոպոսներ, գնալով Նիկոլ Փաշինյան, ըստ քեզ գնալով Նիկոլ Փաշինյանի մոտ եկեղեցին թույլատրեցին, թե հակառակ, օրինակ իմ մոտ այն տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ գործ է անում, ինքը այդպես մագնիսի նման իր մոտ է քաշում բոլոր տեսակի այսպես ուրացողների, դավաճանների, մարդիկ, որոնք իրենց պատմությունը, անցյալը, հիշողությունը, իրենց տունը, ընտանիքը, իրենց գերեզմանները կարող են հեշտությամբ մոռանալ, ինքը բացահայտում է եւ քաշում է մագնիսի պես իրեն։ Այսինքն ավելի մաքրվեց եկեղեցին իմ տպավորությամբ, դու ինչ ես կարծում։ Ինքը փորձում է դա անել, բայց չգիտեմ ինչքան իրան քաջողի, որտեղ այդ դեմքերը, որոնց ինքը հավաքել էր այս եկեղեցու, հատկապես մի երկուսին հասարակությունը շատ լավ է ճանաչում նախկինից, իրենք արդեն կոռումպացված դեմքեր են եկեղեցու մեջ քրական գործերի միջով անցնող այսպես անձնավորություններ կային այդ եպիսկոպոսներից, որոնք գնացել էին Նիկոլի հետ հանդիպման, ամեն դեպքում ժողովուրդը դրանց ճանաչում է եւ կարողանում եմ շատ կարծում եմ ժողովուրդը հասկանում է, որ Նիկոլը որից է միջոց չունենալով եկեղեցու դեմ, այլևս դիմելա նույն այդ մարդկանց այսինքն օգնությանը, որպեսզի կարողանա նրանց միջոցով եկեղեցուն հարվածի։ Կետը, որ մատնանշեցիք, շատ ճիշտ է, ես կարծում եմ մեր եկեղեցին ամեն դեպքում իր ուղղափառ մոտեցումներով, այնպես չի, որ այնպես ասած միանշանակ բոլորը ցանկությունը, նրա գոյությունը կարողանում են հանդուրժել եւ բնականաբար դարերի ընթացքում սա եղել է, որ միշտ մեր եկեղեցին եղել է հարվածի տակ, տարբեր շարժումներ փորձ են կատարել դա ոչնչացնել, սկսած մինչև աղանդավորական շարժումներ։ Հիմա վերջի շրջանում հավանաբար հետևել եք դուք, որ այդպես նախաճաշ էին կազմակերպել, բան օրենք գլխավոր բանախոսը, որ եկել էր, անձնավորությունը, ով ասենք այդ խոսքի կյանքի խոսքի այդ աղանդի գլխավոր բանախոսն է Հայաստանում գալիս այնտեղ միշտ խոսում, հիմա այստեղ էլ Նիկոլի, այսպես ասած Նիկոլ Փաշինյանի գլխավոր բանախոսներից մեկին։ Ամեն դեպքում կարծում եմ ինքը նաև այդ շրջանակների աջակցությունը վայելում է հայոց առաքելական Սուրբ եկեղեցու դեմ պայքարում, քանի որ դա ամեն դեպքում քանդելը շատերի նպատակն է։ Բայց պիտի մի բան էլ մենք այդպես ասած նկատի առնենք, Նիկոլը շատ լավ գիտա, Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտակցում է, որ ամեն դեպքում եկեղեցին այդպես ասած լծակներ չունի իր ձեռքում։ Գիտեք, հիմա օրինակի համար քահանաներին կարգալույց է հայտարարում, բայց այդ կարգալույց հայտարարելու այդ որոշումը գործադրելու լծակների ձեռքում չկա եկեղեցուն։ Օրինակ տեսնենք քահանաները էլի գնում են պիղծ մատարակ են մատուցում, եկեղեցու բալանիները չեն հանձնում, կարգալույց եղած են, բայց չես կարողանում այդ կարգալույց լինելու իրենց հանգամանքը իրականացնել կամ գործադրել։ Նույնը եպիսկոպոսների դեպքում է։ Հիմա երեք նկատեցի, որ կոչ էր, որ կարգալույց արեք, ես էլ եմ միացել այդ կոչին, բայց որքան դա գործնական է, դա հարցական է, որտեղ հիմա պատկերացեք այդ քանի եպիսկոպոսներին վաղը ասենք վեհապար այրապետը կամ ժողովը կարգալույց հայտարարի, այդ մարդիկ չի ենթարկվեցին, ինչ լծակ ունի ձեռքում եկեղեցին, դա իրականացնել է։ Լծակը ժողովուրդն է։ Մարդիկ ասենք լիազորված չեն հոգևոր ծառայություն մատուցելու։ Եվ եթե այդքանից հետո այդ կապատուցում են, գիտեք, խնդիրն է, որ ժողովուրդն է, գիտեք, ասած աջակիցները պիտի գնան եւ օրհնություն ստանան կարգալույց եղածներից, թող գնան ստանան։ Այդ նույնա թե գնան կյանքի խոսք եկեղեցի կամ չգիտեմ կառավարություն գնան Նիկոլ Փաշինյանը օրհնի իրենց։ Նույն տարբերությունը ո՞րն է։ Տարբերություն չկա, բայց գիտեք, ժողովուրդը այստեղ կարևոր գործոն է համոզում, այսինքն ժողովուրդն է, որ եկեղեցու լծակն է այդ որոշումների գործադրման համար, գործեմ ժողովուրդը պիտի կանգնած լինի եկեղեցու կողքին, որտեղ եկեղեցին միայնակորեն չի կարող այս պայքարը տանել, ժողովրդի աջակցությանը կարիք ունի։ Օրինակ համար այս եպիսկոպոսներին բոյկոտի ենթարկելը, հանրային բոյկոտի ենթարկելը, կամ այդ շարժումը, որ սկսվեց Facebook-ում, կարծում եմ իրենք էլ կամ սոցիալական ցանցերում, երեք իրենք էլ են հավանաբար ականատես եղել, կարդացել իրենց հանդեպ վերաբերմունքը, կարծում եմ դա ամենածանր բանն է մի հատ հոգևորականի համար, որ պետք է ծառայի ժողովրդին, իսկ իր հոտը իր ժողովուրդը իր կապակցությամբ այդպես շատ լավ, գիտեք, այդ 2018 թվականի շարժումն հիշատակեցիք, նաև եղավ հրապարակումներ եւ խոսակցություն, որ ծրագիր կար, այդպես ասած գլոբալ, որ աջակցություններ նաև հենց նույն լիբերալ գլոբալիստների կողմից բերել կաթողիկոս նշանակել մարդու, որը մեղմ ասած չի փայլում իր սրբությամբ եւ նույնիսկ խոսում են հոմոսեքսուալ կապերի եւ այլ որ կան ձայնագրություններ, հետո ընդհանրապես ուրեմն հրապարակել եւ ոչնչացնել հայկական եկեղեցին, կարծում եմ հիմա էլ այդպիսի ուրեմն տարբերակներ կան, իսկ ինչ սցենարներ են հնարավոր, ասենք վեհապարը հրաժարական չի տալիս, հետո ինչ են անում, լավ, բերեցին այդ 7-8 եպիսկոպոսներով,
նոր կաթողիկոս են նշանակելու, ընտրելու, ինչ են անելու։ Չեմ կարծում դա կարող են անել, որտեղ մենք հստակ կաթողիկոս նշանակելու կամ ընտրելու հստակ ձևաչափ կա ազգային ընդհանուր ժողով պետք է լինի տարբեր թեմերի պատվիրակներ են գալիս որոշակի թվով աշխարհականներ են եւ գիտեք միայն էլ հոգեվորականներ չեն որ որոշում են կաթողիկոսի ընտրությունը շատերի մոտ սխալ տպավորություն կա եթե չեն սխալվում 1/3 ձայն ունեն հոգեվորականները այսինքն շուրջ 2/3-ը աշխարհականներ են որոնք տարբեր թեմերից պետք է պատվիրակներ ընտրվի պատվիրակներ պետք է գան նոր կաթողիկոսի ընտրության արդյունքում այսինքն նույնիսկ եթե հասնեն նրա որ Գարեգին վեհապարը մի որտեղ հանձնվի այսպես էլ չեմ շարունակում հրաժարական եմ տալիս, այդպես էլ չի որ Նիկոլը օրինակ ինչ նախարարություն չի որ ժամանակավոր պաշտոնակատար նշանակի իր ցանկացած մարդու ժամանակավոր պաշտոնակատարով շարունակի աշխատանքը։ Ձևաչափեր կան, որ կարծում եմ այդտեղ ինքը գուցե հաշվարկել գիտի ինչա կատարում, բայց հիմա փորձում է ժամանակ շահելով այդպես վարկաբեկելով 8 ականներ պայթեցին իմիջիալոց իմ տպավորությամբ այդ ականները 8 հոգին վաղուց կային, ուղղակի սա իր վերջին այսպես զենքներ որ պիտի հանեն։ Վերջին զենքերն է կարծում օգտագործում։ Արդյոք այդ 8-ին նոր ականներ են միանալու, օրինակ այլ սրբազաններ կան, որ կարող են հետագայում պայթել այդ ականները։ Կարծում եմ կան, այսինքն ամեն դեպքում մարդիկ կան, ովքեր կխաբվեն Նիկոլի տված խոստումներով, ինչ որ պաշտոնների խոստումներ կարող է իրենց տալ, որ եկեք միացեք, հետո հիմա կաթողիկոսության կամ ինչ որ ուրիշ պաշտոններ, որոնք կարող են գայթակղվել, բայց կարծում եմ ժողովրդի աջակցությունը կամ երեկվա այդ սոցիալական ցանցերում այդ շարժումը որ ձևավորվեց այդքանի հոգեվորականների դեմ, կարծում եմ շատերի համար պետք է դաս եղած լինի, որ դա միայն այդ քանիսի դեմ չի ցանկացած մարդ ով փորձի Նիկոլի ձևաչափերով առաջնորդվել, ամեն դեպքում հասարակական նման բարձավանքի է ենթարկվել։ Մեր սրբազանը այստեղի թեմի առաջնորդը մի քանի նույնիսկ մենք միասին գնացինք եւ այսպես ասենք վատ վիճակի մեջ դնելով ստիպեցինք որպեսզի նա խոսի դեռևս երբ որ նոր էր սկսել, չէ՞, մի քանի ամիս առաջ։ Բայց վերջերս էլ հայտարարություն է արել, բայց հասկանալի չէ թե ում է ի վերջո ում կողմից է։ Ինչ եք կարծում, արդյոք նա աջակցում է կաթողիկոսին, թե կարող է լինել այդ 8-ից 9-րդը։ Դժբախտաբար Հովնասը, իհարկե Հովնասը Փազյանը մի հայտարարություն ստորագրեցին ամբողջ հյուսիսային Ամերիկայի հետ միասնական թեմերը դատապարտելու այդպես ընդհանուր մի հատ հայտարարություն հրապարակել են, բայց ամեն դեպքում մոտեցումները որ ցուցաբերվում է այդպեսի մի քիչ կասկածի տեղիք է տալիս որ միանշանակ չեն, որտեղ ասենք 3 անցած օրն էլ մի հատ հայտարարություն էր տարածել ստապության կոչ այդպես անունով Հովնասը Փազյանը, որտեղ միաժամանակ հայտնի չէր ում էր ուղղված այդ կոչը, արդյոք իշխանություններին էր ուղղված թե Իդեպ իր անունը նշվում է որպես կաթողիկ այսպես էլ գրել է եկեղեցի պետականություն Նիկոլ Փաշինյանի սրտի կաթողիկոսի տեխնացուներից մեկը Արամ Առաջինն է, երկրորդը Հովնան arczepiskopos-ը։ Այո, գիտեք, այդտեղ նաև այդ հայտարարության մեջ թյուր մի բան կա, որտեղ եկեղեցին պետության դեմ կանգնած չի, եկեղեցին ինքը պետության բաղադրիչներից մեկն է, այդ բաղադրիչը չի կարող ամբողջ պետության դեմ կանգնած։ Եկեղեցու պայքար այսօրվա դավաճան իշխանությունների դեմ է։ Այսինքն դե շատ հստակեցնել, որ եթե կա հակադրություն եկեղեցու եւ օրվա իշխանությունների դեմ, ոչ թե ամբողջ պետականության դեմ, որ դժբախտաբար Հովնաս Սփազյանը այդ հայտարարության մեջ պետականությունն էր այդպես էր ձևակերպված։ Ու մի հանգամանք էլ հետաքրքիր է, որ Կիրակի օրը այստեղ Լոս Անջելես եկել էր եկեղեցու պատարագի մասնակցել էր Նարեկ Մկրտչյանը Միացյալ Նահանգներում, ասենք Նիկոլի դեսպան աշխատող Նարեկ Մկրտչյանն էր եկել։ Հիմա պատահաբար ես չեմ կարծում եկել էր Լոս Անջելես սուրճ խմելու, մի հատ էլ այսպես ասած միջոցառում մասնակցելու։ Հաստատ ես կարծում եմ ինչ-որ խոսակցություններ, կարծում եմ եղել է ինչ-որ դա հիմա ես չեմ հետևել այստեղի պատարագին դժբախտաբար անցած Կիրակի օր չեմ եղել, չգիտեմ արդյոք Վեհապարի անունը դեռ էստեղ հնչվում է թե չի հնչվում կամ այդ ձևաչափով որ դժբախտաբար կիրառվում է Վեհապարի անունը զեղչել են, կարծում եմ հետարքի կլինի առաջիկա Կիրակի օրը տեսենք ինչպես է լինում պատարագի ընթացքում Վեհապարի անունը արդյոք իշտակվում է թե չէ, բայց սոցիալական ցանցերում ամեն դեպքում անուններ շրջանառվել են Արամ Վեհապարը եւ Հովնան Սփազյանի անունները երեք եկածում արդեն սկսել է խոսվել, որ որպես տեխնացուներ։ Ես հույսով եմ, որ թե Արամ Վեհապարը, թե Հովնան Սփազյանը հասկանան, որ չի կարելի մտնել Նիկոլ Փաշինյանի միջոցով գծված այս խաղի մեջ եւ խաղալ, որտեղ ամեն դեպքում փորձությունատվել ովքեր որ սատարել են Նիկոլ Փաշինյանի, վերջինը հենց առաջինը Նիկոլն է իրենց թիկունքից հարվածել, դաշույնով այդպես հարվածել է իրան։ Հետաբար հավատալ Նիկոլի տված խոստումներին եւ իր խաղի կանոններով առաջնորդել ամեն դեպքում վնասողը վերջնաշվով լինելու են իրենք եւ այս ձևաչափով կաթողիկոսի ընտրությունը կարծում եմ մեր պատմության ժամանակակից պատմության մեջ կարծում եմ մի եզակի մի բան է լինելու, որը չեմ կարծում այդ կաթողիկոսը կարողանալու է լինել այն ամենայն հայոց կաթողիկոսը, այսինքն այս ամենից հետո
որը կարողանա այդպես ասած համախմբել, ամեն դեպքում այս պարակտումը շարունակվելու է։ Այսինքն հիմա 26 թվականի ընտրությունների հետ նաև կապեցիք դուք այս process-ները, իրենք այդպեսի ժամանակացույց ունեն, այսինքն մինչև ընտրություններ պետք է հասնեն նոր կաթողիկոսի բերեն իշխանության եւ որը պետք է իրենց աջակցի, որովհետեւ ես որքան հասկանում եմ, այս գործընթացը Նիկոլ Փաշինյանին հեղինակություն չի բերում, հակառակը, այսինքն ինքը ավելի է իր ռեյտինգը կորցնում, չէ, այս եկեղեցու դեմ հալածանքներով ամեն դեպքում այդպեսին է իմ տպավորությունը, եթե դուք այլ կարծիք ունեք, ասեք Ինչ է փոխվելու այս 6 ամսվա ընթացքում արդյոք եկեղեցու դեմ այս արշավը ինչ որ օգուտ է տալու իրեն։ Ես չեմ կարծում օգուտ է տալու, ինքը ամեն դեպքում սկսել է մի խաղ, որ պարտավոր է մինչև վեճ տանել, այսինքն հիմա այս փուլից հետո վերադարձը շատ ավելի վատ է լինելու իր համար, քան ասենք շարունակել։ Հիմա պարտավոր է գնալ մինչև վեճ, հիմա հույս ունենալով որ դրա վեճում ինչ-որ արդյունքի կանքի, բայց այսօրվա տվյալները նկատի առնելով ես չեմ կարծում որ հանրային այդպիսի մեծ աջակցությունն է ցուցաբերվելու։ Ես կարծում եմ դրսից էլ իրեն ասել օգնելու է դա թե ոչ։ Ես կարծում եմ տեսեք օրինակի համար արևմուտքի պահվածքը մի քիչ այսպես ասած կասկածի տեղի կա տալի, որ անտեսում են չեն քննադատում օրինակ կաթողիկ եկեղեցու դեմ արշավը, քրիստոնեության դեմ արշավը։ Ես կարծում եմ իրեն հասկացել են որ այնքանը որ դու այդպես ասած խոսքի մակարդակում պայքար ես տանում այդ արշավը առաջ է ստանում, խնդիր չունենք, բայց օրինակի համար գործնական քայլի անցնելու դեպքում այլևս չեն կարողանալ լուրջ, պարտավոր ենք մենք խոսելու, որտեղ մյուս կողմից մենք պարտավոր ենք նաև մեր հանրային, այդպես ասած, կարծիքին պատասխան տալ։ Դա որ կարծում եմ ինքը խոշ քայլերի չի գնում, հենց այդ պատճառով է փորձում այմա եկեղեցուց եկեղեցի գնալ պատարակների մասնակցելով իր հեղինակությունը այդպես վերականգնել։ Հիմա եկանք 26 թվականի ընտրություններին, ճիշտ է դեռևս պարզ չէ արդյոք արտահերթ է լինելու այդ ընտրությունը թե հերթական, ովքեր են մասնակցելու, բայց մոտարապես գիտենք, ինչ պատկեր է տեսնում։ Ես դեռ հավատացած եմ, որ արտահերթի կարող է ինքը գնալ, չսպասել մինչև հերթական ընտրություններ, նկատի առնելով, այսինքն այն ակտիվությունը, որ իրանք ցուցաբերում են, արդեն իրենց շտաբը ձևավորել են, տեխնատուների առաջադրումը կատարում, մոտապես մենք արդեն շուտ դեռ 8 ամիս ունենք, միջև ընտրություններ, 7 ամիս կա, մի քիչ անիմաստ է հիմիկվանից տեխնատուների առաջադրումը, սկսել շտաբ ձևավորել, աշխատանքներ տանել։ Եթե այսքան ակտիվություն է ցուցաբերում, ես կարծում եմ արտահերթի նպատակ ունի։ Նաև եթե ուրեմն երեք նայեք արտարադատության նախարարը հետարքիր հայտարարություն էր արել, թե այսօր առավոտյան էր սահմանադրության տեքստը մինչև մարտ պետք է պատրաստ լինի։ Ինչու՞ պիտի մինչև մարտ պատրաստ լինի։ Իրենք Նիկոլ Փաշինյանն ասել էր, որ ընտրություններից հետո նոր մենք կորոշենք հանրաքվեի գնալ, ինչ ենք անելու։ Ընտրությունները լինելու են հունիսից հետո, այդքան շտապողականություն չպետք է ունենային, բայց եթե մարտին է լինելու, նշանակում է մինչև մարտ իրանք պետք է փորձում են իրենց իշխանության խնդիրը հստակեցնեն, մարտին տեքստը պիտի լինի սահմանադրության եւ անմիջապես դրանից հետո դնեն հանրաքվեի, քանի որ հավանաբար մյուս կողմից նաև Ալիևի կողմից պահանջադրված ժամկետների առումով, որ պետք է ինչքան շուտ ավարտին հասնես, քանի որ գլխավոր պայմանը խաղաղության համաձայնագիր ստորագրելու սահմանադրության փոփոխությունն է, բոլորս էլ գիտենք ինչքան էլ իրանք փորձեն դա թեքել։ Հետո իսկ կարծում եմ արտահերթի հնարավորությունը կա եւ իրենք շատ շտապ կերպով աշխատում են։ Նաև իրենց արտահերթը ձեռնտու է, որովհետեւ եթե նկատած լինեք բլոկներ են ձևավորվում ընդդիմության դաշտում, օրինակ Ռոբերտ Քոչարյանի բլոկ արդեն ձևավորված վիճակի մեջ կա, դեռ փետրվարից նախագահ Քոչարյանն ասել էր, որ մասնակցելու է, մոտավորապես շատ աշխատանք ինքը չունի կատարելու, ընտրություններին, որ ինքը մասնակցել է, այսինքն հիմա Գյումրիում ինքը շատ ուղղակի չէր մասնակցում, բայց ամենը Վարդան Ղուկասյանին փորձեցին կապել նախագահ Քոչարյանի հետ եւ տեսանք արդյունքն ինչ եղավ, Վարդան Ղուկասյանը կարողացավ ուրեմն ձայն շահել։ Նաև հաղաշապատի ընտրություններում արդեն ավելի այդպես ասած ակնհայտ է նախագահ Քոչարյանի մասնակցությունը եւ տեսանք կարողացավ 32% ձայն շահել։ Ամեն դեպքում դա ձևավորված է։ Մյուս բլոկը, որ Նիկոլ Փաշինյանը գուցե անկախ իր կամքից ձևավորեց, դա Սամվել Կարապետյանի բլոկն էր։ Սամվել Կարապետյանի մտածելով որ կդնի բանտը կփակվի ամեն ինչ, բայց նրան վերածեց քաղաքական գործոնի։ Հիմա մեր ձևով շարժումը արդեն կուսակցությունն է փորձում ձևավորել, ինչքան շուտ ընտրությունների գնան նախքան այն որ այդ բլոկը չի ձևավորվել դեռ Նիկոլ Փաշինյանի օգտին է լինելու, որտեղ վերջին վարկանիշներով Սամվել Կարապետյանի ձևավորած շարժումը Ռոբերտ Քոչարյանից ավելի բարձր տեղում է կանգնած ռեյտինգային առումով, դա իրենց համար վտանգավոր կարող է լինել։ Հետաբայից ամբողջ նկատի առնելով ես կարծում եմ Արման Թաթոյանն է հայտարարել, որ վարչապետ տեխնացու է եւ իդեպ սկանդալային հայտարարությունները, որ բոլոր նախկինները պետք է չմասնակցեն, որ մենք կարողանանք ձայն հավաքել։ Ինչ որն է քո արձագանքը դրան։ Գիտեք, կարծում եմ հանրային սոցիալական դաշտերում արձագանքը, որ ստացավ միանշանակ հստակ է։
մի փաստ ունեմ այս նման մտածողությամբ մարդկանց հիշեցնել։ Մի հատ եկեք փորձեք հասկանալ օրինակաբար մեր ձևով շարժում ինչպես ձևավորվեց, ինչպես աշխատեց եւ ինչպես կարողացավ օրինակաբար ռեյտինգով Ռոբերտ Քոչարյանին գերազանցել, իսկ այս մարդիկ ինչպես են անում։ Օրինակ նկատի առնեք, մեր ձևով շարժում ոչ մի անգամ նախագահ Քոչարյանին չի տիրախավորել։ Չի ասել Ռոբերտ Քոչարյանը դուրս գա ընտրություններից, որպեսզի մենք գանք իր կառուցած այդ տեղը վերցնենք մեզի, իր ռեսուրսը վերցնենք մեզի եւ մենք իր տեղը նստենք։ Եկել են Ռոբերտ Քոչարյանի կողքին իրենց տեղն են կառուցել եւ լավ են կառուցել, ավելի վերևել են կանգնել, որից այդ դեպքում չեք այդ նկատի օրինակը Ռոբերտ Քոչարյանի աջակիցներից, որից է մեկը վատ բան գրի մեծով շարժման կապակցությամբ կամ փորձի իրենց թիրախավորել, հարգալից բոլ վերաբերում կա, բայց օրինակաբար նրանք ովքեր փորձում են իրենց դիրքը, իրենց հեղինակությունը ձեռք բերել Ռոբերտ Քոչարյանին կամ նախկին նախագահներին հարվածելու հաշվին, տեսնում ենք հանրային ոչ մի աջակցություն չեն ցուցաբերում։ Արման Թաթոյանը ոչ առաջինն է, ոչ էլ վերջինն է, մինչև Արման Թաթոյանը Էդման Մորաքյանն է նման հայտարարություն արել։ 2021 թվականի ընտրություններում Լևոն Տեր-Պետրոսյանն է նման հայտարարությամբ հանդես եկավ, որ եկեք թուղթ ստորագրենք, որ մենք չենք ուզում մասնակցենք, ես իսկույն Նիկոլին կհեռացնեմ։ Ով փորձել է հրապարակ գալ, այսպես ասած փորձել է այդպես ասած մի տեսակ Ռոբերտ Քոչարյանի ռեյտինգին հարվածելով գալ եւ հանրային որևէ աջակցություն չի գտել եւ տեսնում ենք վերջին հաշվով այդ մարդկանց հավաքած ձայները հազարի էլ չեն կարողանում հասնել մեր հասարակության մեջ։ Ամեն դեպքում իրենց ներկայություն քաղաքական դաշտում մեկ վտանգավոր է, որովհետեւ վերջին հաշվով եթե նման ձևաչափով մասնակցեն, ոչ թե Ռոբերտ Քոչարյանն է ձայներ փոշիացնելու, ոչ թե մեր ձևովն է ձայներ փոշիացնելու, այլ սրանք են ձայներ փոշիացնելու եւ այդ առումով որ իրենց մասնակցությունը ես կարծում եմ չափազանց վտանգավոր է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մարգարյան։ Ես եմ շնորհակալ։ Դարբեզրույցի համար իմ զրուցակիցը քաղաքագետ Ռոբերտ Մարգարյանն է։